Ադրբեջանցիները 22-ամյա երիտասարդի են առևանգել Հակարիի կամրջից։ Արցախի տեղեկատվական շտաբը հայտնում է, որ ռուս խաղաղապահների ուղեկցությամբ Արցախից Հայաստան տեղափոխվող Ալեն Նելսոնի Սարգսյանին են ադրբեջանցի սահմանապահները տարել, որևէ պատճառ չնշելով։ Ալենը ուսանող է, Երևանում պետք է շարունակեր ուսումը։ Թրենդազը 3 հայի բերման ենթարկելու մասին է գրում, իբր նրանք 2021 թվականին անարգել են Ադրբեջանի դրոշը։ Ըստ ադրբեջանական մամուլի, երիտասարդները Մարտունի Ավո ակումբի ֆուտբոլիստներ են, նրանց 10 օր կպահեն, այնուհետև կարտաքսեն Հայաստան։ Հայլուրի տեղեկություններով ռուս խաղաղապահների ուղեկցությամբ ուսանողների նոր խումբ էր Հայաստան տեղափոխվում։ Աղջիկները ավտոբուսներով անցել են կամուրջը։ Ալենի առևանգումից հետո Արցախի նախագահին կից հակաճգնաժամային խորհրդի նախագահ Տիգրան Պետրոսյանը կոչ է արել արցախցիներին երեկոյան 5-ին հավաքվել վերածննդի հրապարակում։ Սա արդեն վերջն է ռուս խաղաղապահները, որոնք անց էին կացնում ուսանող երեխաներին և իրենց քաղաքացիներին, այսօր, եթե չեմ սխալվում, վերջի օրն էր, և այսօր տեղի ունենում նման դեպք։ 22 տարեկան տղա ուսանողի մեկին տարել են արդեն, այս պահի դրությամբ մեկին հարցաքննում են, այդ մեկի մասով դեռ տեղյակ չեմ։ Լենցովը, որ գնաց, պարզվում է պատճառ կար գնալու, և այս պահին սա ամեն ինչը կարելի ասել լոխ նախապատրաստված արալ, երևի լենցովը կրեց սա չյուրան երյողն է։ Քեցալա ու առիտ ծոգտվան։ Ես գիտեմ, թա արդեն սպսելի պեն չկա։ Եթե սուսանինք լողջիս կալու ընտաներան և այլն, ժամը 5-ին ես ասում չում, ծանր վիճակ է, լուբույ որոշում բացասական հետևանքներ ունե։ Հավաքվինք ժամը 5-ին, ինձ թվում է հարկավեր է հավաքված հրապարակում,